Եզդիների իրաքում կրկին թիրախավորվում են ծայրահեղական խմբավորումների կողմից։ Եզդի ժողովրդի նկատմամբ բռնություններ գործադրելու, եզդիներին սպանելու կոչեր են հնչում։ Իրավիճակն այնքան լարված է, որ ցեղասպանությունից հետո Իրաքի քրդական ինքնավարության տարածքում ապաստան գտած եզդիները ստիպված են եղել տասնյակ հազարներով շտապ հեռանալ այդտեղից։ Իրավիճակը այստեղ սրվել է հատկապես այն ժամանակ, երբ Իրաքի եզդիների նկատմամբ Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման կողմից իրականացված ցեղասպանության 10-րդ տարելիցին Եզդիների պաշտպանական ուժերի հրամանատար Հեյդար Շաշոն իր ելույթում ասել էր. «Քանի դեռ Մուհամմեդը կա, մեզ կոտորելու հրամանները չեն ավարտվելու»։ Այս հայտարարությունից հետո Իրաքում մուսուլմանական հոգևորականները հեռուստատեսությամբ և սոցիալական տարբեր հարթակներով ակտիվորեն տարածում են տարբեր մեսիջներ, ըստ որի այդ հայտարարության համար եզդիները պետք է պատժվեն։ Եզդիները ներկացվում են որպես այդ կրոնի թշնամիներ։ Գիտեք, ծառայքերը նույնն է, 10 տարի առաջ էր, 2007 թվականին էր, երբ էլի օգոստոսի 14-ին ահաբեկչական գործողության հետևանքով շուրջ 1000 եզդի անմեղ քաղաքացիներ զոհվեցին և հազարավորները հաշմանդամություն ձեռք բերեցին, վնասվեցին, վիրավորվեցին։ Եվ 10 տարի անց նորից խնդիրը նույնն է, եզդների պատմական հայրենիքում ապրելը ըստ էության Իրաքի կենտրոնական կառավարության և քրդական ինքնավարության խնդիրն է, փորձման այստեղից եզդիներին դուրս հանել և ըստ էության եզդիական խնդիրը սրանով լուծված համարել։ Միայն վերջին մեկ շաբաթվա ընթացքում արդեն իսկ եզդիներին ոչնչացնելու կոչերով հազարավոր տեսանյութեր են հրապարակվել։ Անգամ եզդի հոգևոր խորհրդի ներկայացուցիչների այցը Քուրդիստանի կրոնի նախարարություն և նրանց հավաստիացումը, որ եզդիները ոչ մի թշնամական վերաբերմունք չունեն, այլ կրոնների նկատմամբ չի մեղմում իրավիճակը։ Ատելության խոսքն իրականում նոր չէ, որ գեներացվում է եզդիների նկատմամբ։ 2023-ին ևս մահմեդական կրոնի հետևորդները քարերով հարվածել էին եզդիական տաճարներին։ Ծայրահեղ լարված այս իրավիճակում հայ ժողովուրդն իր զորակցությունն է հայտնում Իրաքում բնակվող բարեկամ եզդի ժողովրդին։ Մենք ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին նամակ ենք բերել, որպեսզի հանձնենք, որպեսզի մեխանիզմներ ստեղծվեն ատելության խոսքի այս ավել, այսինքն ատելության խոսքը որոշ գործողությունների չգնա և միջազգային հանրությունը անտարբեր չմնա ստեղծված իրավիճակի հետ կապված։ Հայ ժողովուրդ ամենից լավ գիտի և իր սեփական մաշկի վրա զգացել է ատելության գեներացման հետևանքները։ Արցախյան դեպքերն էթնիկ զտման վառ օրինակն են։ Ուստի ՄԱԿ-ի մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող միջազգային կառույցների ուշադրությունը պետք է հրավիրել այս լրջագույն խնդրի վրա, արագ արձագանքել և թույլ չտալ հերթական էթնիկ զտումը։ Այդ գործին է լծվել նաև ազգությամբ եզդի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Ռուստամ Բաքոյանը։ Հաշվի առնելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի դերը ցեղասպանությունների կանխարգելման և ՄԱԿ-ի կանոնադրության համաձայն միջազգային խաղաղության և անվտանգության պահպանման գործում հրատարակություններ եմ ուղարկել միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի մշտական անդամներին, ինչպես նաև ԵԱԿ ազգային փոքրամասնությունների հարցով գերագույն հանձնակատարին և միջազգային իրավապաշտպան կազմակերպություններին, որպեսզի մենք այս խնդիրը ատելության այս խոսքը, որը այս փուլում գեներացվում է եզդիական համայնքի նկատմամբ Իրաքում, կանխվի։ Ճիշտ է, այս պահին ծավալվող քայլերը հերթական ցեղասպանությունը կանխարգելելու միտում ունեն, սակայն հետագայում նրանց իրավունքները պահպանելուն ուղված քայլերը երկարատև ժամանակ և համբերություն են պահանջելու։ Պատգամավոր Ռուստամ Բաքոյանը եզդիների խնդիրների լուծումը հետևյալ կերպ է պատկերացնում. Քանի որ եզդիները ապրում են իրենց պատմական հայրենիքում, իրենց ձևավորման արյալը հենց այս շրջանն է, հետևաբար մի շարք կոտորածների միջով անցնելուց և ցեղասպանության ենթարկվելուց հետո կարծում եմ պետք է միջազգային հանրությունը ընդունի և գործուն քայլեր ձեռնարկի, որպեսզի այս տարածքում անվտանգության որևէ գործիք ներդրվի հենց եզդիների մասնակցությամբ, որևէ անվտանգության սահման գծվի, դա կարա լինի նահանգի կարգավիճակ կամ որևէ այլ կարգավիճակ, որտեղ եզդիները իրենք իրենց կկարողանան պաշտպանել։ Չնայած եզդիների նկատմամբ ահագնացող բռնության կոչերին, Իրաքի եզդի առաջնորդներն այնուամենայնիվ հույս ունեն, որ քրդական ինքնավարության իշխանությունները կկասեցնեն ծայրահեղականների սադրանքն ու հարձակումները եզդիների նկատմամբ։ Եզդիական համայնքներին մտահոգում է նաև այն փաստը, որ Իրաքի քրդական ինքնավարության իշխանությունները պատրաստվում են համաներմամբ բանտերից ազատ արձակել 2014 թվականին եզդիների նկատմամբ ցեղասպանություն իրագործած հարյուրավոր ահաբեկիչների։ Այս համատեքստում, սակայն, եզդիական համայնքը քաջ գիտակցում է. Իրենց միակ հույսն իրենք են, իսկ փրկությունն իրենց ձեռքերում է։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։